Շատերը ինձ հարցնում են. «Էջի նպատակը ո՞րն է, լուրերը»։ Ոչ, իմ կյանքի նպատակն է մի օր տեսնել ազգիս համախմբված, մի դրոշի, մի գերբի տակ մտած ընդհանուր, մի նպատակի համար իրար ամեն օր ժպտացող մարդկանց։ Հայը մեծագույն արժեք է, պաշտեք իրար, սիրեք իրար, օգնեք իրար, վերջ տվեք իրար հայ հոյելուն, նախանձելուն, չսիրելուն։ Այսօր մենք պատմություն ենք կերտում, ցավները տանեմ, շատ կառույցներ կայացել են, շատերը կայանում են, տեր կանգնեք բանակին, վստահեք ուժային կառույցներին, թիկունք եղեք իրար ու կտեսնեք փլատակների տակի ծաղկող աշխարհի ամենագեղեցիկ ծաղիկը։ Երբ լսում եմ հայոց բանակ արտահայտությունը, մի տեսակ սթափվում եմ ու ողջ մարմնով զգում այդ քաջությունը։ Երակներումս երում է նախապապերի սարյունը, որը հոսում է նաև այն հողի երակներով, որի վրա կանգնած եմ, որի վրա ինձ հայ եմ զգում»։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Հրանտ Միքայելյանը։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը, հանրությանը։